Թվեր, փաստեր եւ ֆինանսներ ամփոփում ենք շաբաթը Banks News-ի հետ։ 1 տրիլիոն 413 միլիարդ դրամ է կազմում պարտադիր կենսաթոշակային ֆոնդերի ակտիվները Հայաստանում 2025-ի նոյեմբերի դրությամբ։ Կենտրոնական բանկի տվյալներով 980 733 քաղաքացի Հայաստանի պարտադիր կենսաթոշակային ֆոնդերի մասնակից է։ Mobile Center Art ՀՀ գլխավոր հարկատուն է։ ՊԵԿ տվյալներով 2025-ին ընկերությունը մոտ 78 միլիարդ դրամ է վճարել պետությանը, 11 միլիարդ դրամով ավելի, քան 2024-ին։ Երկրորդ տեղում Grand Tobacco-ն է, 66,13 միլիարդ դրամ վճարած հարկով, երրորդում Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը, մոտ 52 միլիարդ դրամ հարկով։ Ի դեպ, ՊԵԿ-ի տվյալներով 2025-ին 2024-ի համեմատ առևտրային բանկերի վճարած հարկերի ծավալներն աճել են 38%-ով, կազմելով մոտ 165 միլիարդ դրամ։ Բանկերից առաջատարը Արժշինբանկն է, որը 1000 խոշոր հարկատուների ցանկում հինգերորդն է, պետությանը վճարած 40 միլիարդ դրամ հարկով։ Հիմա գնաճի մասին։ 2025-ի դեկտեմբերին 2024-ի համեմատ գնաճը կազմել է 3,3%։ Վիճակագրական տվյալներով ամենամեծ գնաճը կրթության ոլորտում է՝ 8,3%։ Ոլորտում ամենաբարձր գնաճը հաստատվել է Վանաձորում։ Տրանսպորտի մասով գնաճը 6,2% է, իսկ ամենաբարձր գնաճը դիտվել է Գյումրիում։ Առողջապահության ոլորտում գնաճը հաստատվել է 2,5% մակարդակում, այստեղ էլ ամենաբարձր գնաճը նկատվել է Գավառում։ Երկնի շանկում տնտեսական ցուցանիշներում Հայաստանում 2025-ի հունվար-նոյեմբերին 2024-ի համեմատ արտահանման ծավալները կրճատվել են 41%-ով, ներմուծման ծավալները՝ 27%-ով։ Ըստ վիճակագրական տվյալների, արտահանման և ներմուծման ծավալներում ամենամեծ անկումը թանկարժեք և կիսաթանկարժեք քարերի մետաղների մասով է։ Եվ վերջում, հայկական ներկայությունը Wildberries-ում շարունակում է մեծանալ։ 2025-ի արդյունքներով Wildberries հարթակում գործող հայ վաճառականների թիվն աճել է 106%-ով, վաճառքների ծավալը՝ 122%-ով։ Հայկական ապրանքների արտահանման վաճառքներում առավել նկատելի աճ է արձանագրվել հետևյալ երկրներում. Ռուսաստան՝ +20%, Բելառուս՝ +18%, այլ երկրներ՝ +53%։